մի պահ թված, եթե տասնամյակը պահ կարելի է ընդունել, թե մեր փոքրիկ Հայաստանը չի կարողանում իր մեջ տեղավորել այս մեծ արվեստագետին, մի հանգամանք, որի մեղավորները հավասարապես երկուսն են, և երկիրը, և անհատը։ Համաձայնենք, որ ծանր խոր է, իհարկե։ Ամեն դեպքում մի կողմից գործ ունենք մի հանրապետության հետ, որի մշակութային կառույցները, եթե արտահայտենք ճշմարտության երեսին ուղիղ նայելով, պարզապես կաթվածահար վիճակում է։ Մյուս կողմից, հայրենիք է ներկայացել բազմաբեղուն մի արվեստագետ 50 տարիների իր տքնանքի ու խոկումների անհամար պտուղներն ամբարած։ Այն դեպքն է, երբ պտուղն ու ծառը այնպես արժանի են միմյանց։ Մաեստրո Մարկոս Գրիգորյանը աշխարհի մշակութային խաչողիները կտրել անցնելուց հետո, եթե հայրենիք գարմիայն իր հավաքածուն ուսած, հիմա արդեն ավելի քան 1 միլիոն նմուշից բաղկացած մի ամբողջ թանգարան արդեն իսկ պիտի դասվեր ազգի երևելիների ընտրանիում։ Եթե նա հայրենիք ներկայանար միայն որպես անհատ և մտավորական, դարձյալ պիտի երկիրը նրան տեղ ապահովեր իր բարձրագույն կաճառներում։ Սակայն եկել է ահա նշանավոր նկարիչը, որպես ճշմարիտ սրբավայր հասած ուխտավոր, ցուցանում է ստեղծագործությունների կեսդարյա պատմությունը ներկայացնող մի համաստեղություն, որը, եթե չի էլ տեղավորվում այս երկրի երեսին, ապա արդեն անդրադարձվում է նրա համաստեղ երկնքից։ Մի խոսքով, մաեստրոյի գործերը մոտ 1 տասնամյակ սեփական հայրենիքում անորոշությամբ շարժված, հիմա հնգրվանել են Հայաստանի ազգային պատկերասրահում, ինքը հեղինակը Երևանում որպես պատլավոր քաղաքացի։ Այս գործերը, որքանով էլ որ արտահայտեն Մարկոս Գրիգորյանի տաղանն ու 50-ամյա տարիների պատմություն ունեցող ստեղծագործական փուլերն ու շրջանները, մասունքները, որովհետև շատ ու շատ գլուխ գործոցներ մնացել են բոլոր այն քարուղիներում, որոնք, ինչպես ասացինք, կտրել անցնելով է եկել նա հայրենիք Նյու Յորք, Ռոմ, Վենետիկ, Տեհրան, Բեռլին ու դիպչել է նկարչի ոտքը։ Մնացել են որպես վկայություն նրա անցած ճանապարհի ու միջազգային ճանաչման։ Եվ այդպես տարբեր են իր ճանապարհի հանգրվանները։ Նկարիչը ապշեցնում է իր թեմատիկ բազմազանությամբ, ոճերի ուղղություններով, դպրոցների իմացությամբ, ուղղությունների ճանաչողությամբ։ Նա ապրում է իրոք 20-րդ դարի աշխարհի մեծերի հարևանությամբ։
Նրա գործերը զարմանալիորեն մեկ ձեռքի արդյունք չեն տվում, առանց համեմատելու ասեն, այդպես նկարում էր ասեն Պիկասոն։ Իդեպ ինչ ազնիվ հիացմունքով էր խոսում վարպետը իմպրեսիոնիստների մասին, այդպես խոսում են հարազատի մասին, ում տարիները մոռացությամբ չեն մատնում։ Եվ նորից ու նորից անցուններ, այս անգամ մեկը մյուսին լրացնում։
Սրանք վերջին գործերից են եւ պիտի շեշտել դա չխուսափելով նկարիչի տարիքը հիշատակելուց։ Մայսրոն մոտ 80 տարեկան։ Надо ранки из дима на карнере. Искал пес. Вулкан хорагет петильни арвестагета. И вулкан мецатериак геарвести базмамия анцударцин. А если ирарамерш тваццо вочеров дима на карнер стерцелу. Արշել գորկու նշանավոր քրոջ Վարդուշի դիմանակարը։ Նրա եղբորորդու Կարլենի դիմանակարը։ Հիշենք անպայման, որ Մարկոս Գրիգորյանը Նյու Յորքում Արշել գորկու թանգարանն է հիմնել և պահպանել շուրջ 20 տարի։ Մարկոս Գրիգորյանի խոշոր կտավները ապշեցնում են իրենց համարձակությամբ, ասելիքի մեծությամբ և դարձյալ ու դարձյալ ոճերի բազմազանությամբ։ Ոսենցիմի դարբասը 12 կտավներից է հղացված և քանդական նկար է հիշեցնում։ Նրա մեջ կարելի է նկատել անտիկ արվեստի, ասենք Լաոկոոնի և երկժամանակակից արվեստի մի անօրինակ համարձակությամբ և արվեգությամբ արված շաղախ, որից և առաջացել է իրենը նոր և ինքնատիպ։ Սրանցից յուրականչուրը
Պիտի որ առանձնահատուկ մի ձևավորումը ներկայացվեր, նորից հիշենք, տեղի խնդիր կա, մեր փոքր երկիրը այս մեծ արվեստագետին յոք որ տեղավորել դեռևս չի կարողանում. Դա թե իր նկարչության, թե իր միջին արևելք թանգարանի և թե իր գորգ արվեստի առումը. Մարկոս Գրիգորյանի գորգարվեստի շուրջ պիտի առանձին խոսել։ Ասենք միայն, որ իր էսքիզներով, նախանկարներով վարպետը մեր գորգարվեստի պատմությունը օտար ճիրաններից փրկելու առաքելություն է ստանձնել և դա անում է իրեն հատուկ անսովոր թափով ու նպատակասլացությամբ։ Այն, ինչ երկրին է պատկանում, արվեստագետը վերադարձնում է այրենք։ Մայեստրո Մարկոս Գրիգորյանի արվեստն ու գործունեությունը մեծ գաղտնիքի կնիքն է ներկրում։ Ամեն ոք պիտի վերապրի ժամանակի լույսն ու ստվերը, ասում է նա։ Հայերի ու նոր սերունդները պիտի նկարեն հայրենիքի իրենց տրված ժամանակի լույսն ու խավարը, պիտի արվեստի բոլոր միջոցներով, տաղանդի բոլոր հնարներով երևակեն իրենց վերաբերմունքը։ Այդպես պիտի։ Սեց արդյոք վարպետը մի մաս ու մասում երն վերուս գերշնորված գաղնիքից, թերևս, որհետև նրա մեծ գաղնիքը ընկալելի պիտի լինի, երբ վարպետը ազգին ներկայանա իր ամբողջ շուքով 50-ամյա մեծագործության բոլոր դրսևորումներով։ Ուշադրություն, խիզախենք ասել ճշմարտությունը։ Մենք գլուխ գործոցի առջև ենք, Մարկոս Գրիգորյանի և հայ գեղանկարչության գլուխ գործոցներից